Կապիտուլյացիայի տարելիցին ընդառաջ կապիտուլյացիա ստորագրած վարչապետը հարցազրույց է տվել հանրային հեռուստաընկերությանը։ Ձերքերի մատները պարզ բացած ու իրար կպցրած Փաշինյանը հերքում է պաշտոնական Կրեմլի այս շաբաթ նախատեսված Փաշինյան-Պուտին-Ալիև հանդիպման մասին տեղեկությունը։ Ես կարող եմ ասել, որ այս պահին նոյեմբերի 9-ին հանդիպում անցկացնելու որևէ պայմանավորվածություն չկա։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունից 1 տարի անց Հայաստանն ու Արցախը անվտանգ չեն։ Փաշինյանն ինքն է ասում, կրակի դադարեցման ռեժիմը չի պահպանվում։ Նոյեմբերի 9-ից հետո մենք բազմաթիվ վիրավորներ եւ զոհեր ենք ունեցել։ Շուրջ 28 զոհ ենք ունեցել, մասնավորապես նաեւ նկատի ունեմ խծաբերդ հին թաղեր հատվածում տեղ ունեցած միջադեպի զոհերին, նաեւ հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով տեղի են ունեցել միջադեպեր, զոհեր ենք ունեցել։ Այսօր մեր հաստատված 40 գերիներից մեծ մասը 90%-ը գերեվարվել են նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո։ Իսկ երակողմ հայտարարության 8-րդ կետում հստակ ասվում է, որ ռազմագերիները, պատանդները, այլ պահվող անձինք պետք է ազատ արձակվեն, մինչդեռ ենթարկվում են շարունակական ամենադաժան ստորացումների։ Թե քաղաքացիական անձինք, թե զինծառայողները համատարած, համակարգված ենթարկվել են խոշտանգման, համակարգային խոշտանգման։ Եվ խոսքը վերաբերում է ոչ միայն ֆիզիկական տառապանք ցավ պատճառելուն դիտավորի, այլ նաև հոգեկան տառապանքներ պատճառելուն։ Թքել են սննդի մեջ և ստիպել են նաև այդպես նույնպես ուտել։ Ինչու մինչև հիմա Փաշինյանի ասած կարուցողական Ալիևը չի վերադարձնում մեր հայրենակիցներին, ինչքան պիտի ներեն Փաշինյանին։ Գիտեք, մենք պիտի անհոգնել աշխատենք օր առաջ մեր եղբայրներին վերադարձնելու ուղղությամբ, և մենք այդպես էլ անում ենք։ Անհոգնել աշխատում են իշխանությունները, բայց չգիտես ինչու Բաքուն դատում է մեր հայրենակիցներին, նրանցից մեկը կապանցի 54-ամյա Ալյոշա Խոսրովյանն է։ Լյուդվիկ Մկրչյան ի Ալյոշա Խոսրովյան 20 տարի հստակ դատել են։ Եկեք նայենք փաստերով ու իրականության աչքին, ինչքան ենք մեզ կեղծիքի մեջ պահելու, չենք կարա։ Իրան դատել են 20 տարի ու հաստատ այլ անհնարին էլի, ինչ էլ որ կարողանամ, եթե դաժը պետք լինի, մինչև վերև էլ գնամ նախարարություն, վարչապետ, պաշտպանության նախարարություն, իրանց մոտ գնալու եմ ես։ Հասնելու եմ այնտեղ զուտ այդ հարցը բարձրացնելու, իմ հարցին իրանք պիտի պատասխանեն, եթե իմ ամուսինը գնացել է պատերազմ, ինչի են հիմա իրան չեն բերում, ոչ միայն իրան, ինչի չեն գալիս մեր տղաները, ինչի են հենց այդ մարդկանց կյանքերի հետ խաղացել։ Հայ գերիներին կտանքների ենթարկող, Փաշինյանին ծաղրող ու ձեռառնող Ալիևը խաղաղություն խաղաղություն է խաղում, խաղաղության պայմանագիր առաջարկում Փաշինյանին, Փաշինյանը խաղաղություն մուրալու դեմքով պատասխանում է. Խաղաղության առաջարկը Ադրբեջանի մենաշնորը չէ, մենք ինքներս ենք խաղաղության առաջարկ արել և դա արել ենք մի քանի անգամ։ Մեկ Արցախի, մեկ Հայաստանի սահմանին հողորտացող Ալիևը միջանցք է ուզում։ Փաշինյանն ասում է միջանցքի մասին թեմա չկա, այն փակվել է դեռ նոյեմբերի 9-ին։ Ասում է, մենք խոսում ենք տարածաշրջանի կոմունիկացիաների բացման մասին։ Այո, Ադրբեջանը պիտի Հայաստանի տարածքով, ճանապարհներով, Հայաստանի սուվերեն ճանապարհներով Նախիջևանի հետ հաղորդակցվելու հնարավորություն պիտի ունենա, և մենք դա չենք ժխտում, և մենք դա ընդունում ենք, և մենք պատրաստ ենք, և մեր ընկալումն այն է, որ Հայաստանի Հանրապետությունն էլ իր հերթին հաղորդակցություն պիտի ունենա Ադրբեջանի տարածքով Ռուսաստանի Դաշնության և Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Ադրբեջանը հաղորդակցություն կունենա Նախիջևանի հետ, խոսում ենք նաև նրա մասին, որ կունենա հաղորդակցություն Թուրքիայի հետ։ Ավելին, բոլոր հնարավոր երթուղիները Փաշինյանի խոսքով աշխատանքային խումբը գրել, գծագրել է։ Իջևան Ղազախ հատված, Բերդ Թովուս հատված, Անգեղակոտ Բիչենեք հատված, Հորադիս Երաս հատված, Հորադիս Մեղրի Օրդուբաթ Երաս հատված,
Եվ մեր ընկալումը այն է, որ երասխ, օրդուպատ, մեղրի, հորադիս երկաթուղին պետք է կառուցվի Հայաստանի Հանրապետությունը իր տարածքում, Ադրբեջանը իր տարածքում։ Եվ նաև ավտոմոբիլային ճանապարհների տարբեր, այսինքն աշխատանքային խումբը դրել է սեղանին բոլոր հնարավոր ուղիները։ Նրանք հիմնականում հետաքրված են ամենակարճ եղանակով Ադրբեջանից հասնեն Նախճևան։ Մինչև հիմա նրանք Նախճևան հասել են օդային ճանապարհով կամ եթե ավտոմոբիլային ճանապարհով, ապա Վրաստան, Թուրքիա, Նախճևան կամ Իրան, Նախճևան տարբերակով։ Բնականաբար այս երկու մոտեցումների դեպքում էլ ճանապարհը բավականին երկար է։ Այս բանակցությունների արդյունքում ըստ էության Ադրբեջանը ստանալու է կարճ ճանապարհ դեպի Նախճևան, դա կարող է անցնել Սյունիքով, Եկնաձորով կամ այլ հատվածով, բայց դա անհամեմատ կարճ կլինի, քան նրանք ունեն։ Պիտի խոստովանենք, որ ըստ էության ձախողել ենք բանակաշինության գործը այն առումով, որ բանակը պիտի համապատասխաներ այն մարտահրավերներին, որոնք առկա են Հայաստանի Հանրապետության շուրջ։ Եվ երբ որ մենք տեսնում ենք, թե ինչ բյուջետային զարգացումներ են եղել պաշտպանական ծախսերի Ադրբեջանում եւ Հայաստանում, եւ այս ամենը ի վերջո նաեւ արտահայտվել է կոնկրետ տեղամասերում, կոնկրետ բնագծերում, կոնկրետ երևույթներով եւ դրսեւորումներով։ Ստացվեց, որ պարտությունը Փաշինյանը, այսպես ասած, գցեց բանակի գրպանը։ Պարոն վարչապետ, իսկ հիմա ինչպիսին է գնահատում մեր բանակի մարտունակությունը, հաշվի առնելով այն հարվածները, որ մենք ստացանք, եւ ինչպես է գնահատում մեր սպառազինության, ասես ասած, կորուստների համալրումը, ինչքան կարագ բացեք, ինչ վիճակում է։ Գիտեք, ես չեմ ուզենա այդ թեմային շատ մանրամասն անդրադառնալ։ Պիտի ասեմ, որ մեր բանակը գտնվում է բարեփոխումների փուլում։ Փաշինյանը միակ ղեկավարն է, որ չասաց, թե Հայաստանի բանակը ամենից մարտունակն է տարածաշրջանում։ Իսկ սա որպես վերջաբան։ Մինչև օրս ապահովված չէ Շուշիի եւ Հադրութի շրջանի հայ բնակչության վերադարձի իրավունքը։ Հազարից ավելի քրգործ կհարուցված պատերազմի հետ կապված, շուրջ 40 մեղադրվող անձ կա, կալանավորված անձինք կան, ասում է Փաշինյանը։ Իսկ ինչու նա չի հարցաքնվել, օրինակ, Շուշին հանձնելու համար։ Ինչու բոլոր որոշումները պատերազմի ժամանակ ու մասնավորապես Շուշին հանձնելու ժամանակ ընդունեց միայնակ։ Ու վերջում մի հրետորական հարց. Ինչու Շուշին խելքով ազատագրած ժողովուրդը հաշտվեց Շուշին դուխով հանձնելու հետ։